Շուն հարգելիները զսետաննան է բարիկալուս թամի աշխար, եթե նորեք միացելի մալիքին, ապա սխմեք զանգակի կոճակը, որպիսի տեղեկանակ ավելի համեղ նորանոր բաղադրատոմսերի։ Հարգելիներս, այսօր միասին պետք է պատրաստենք շատ համեղ նուրբ բերանում հալվող կեքս։ Պատրաստում է շատ արագ, շատ հեշտ և ամենակարևորը բաղադրիչները բոլորիս հասանելի են։ Դե ինձ սիրելիներս, անցնում ենք պատրաստման եղանակին։ Հարգելիներս, վերցնում ենք 2 ձու, կոտրում ենք, ավելացնում ենք 200 գրամ շաքարավազ և 3 րոպե լավ հարում ենք, որպեսզի ստանանք համասեր զանգված։ Ձուն պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Եթե նոր եք հանում սառնարանից, թողեք 2-3 րոպե կոլ ջրի մեջ մնա և վերջ պատրաստ է։ Լավ հարելուց հետո դնում ենք մի կողմ ձվային զանգվածը և պատրաստում ենք կեմֆիրը։ Վերցնում ենք 400 գրամ կեֆիր, ավելացնում ենք 1 թեյեքթալ սոդա և լավ խառնում ենք, դնում ենք մի կողմ։ Ձվային զանգվածին ավելացնում ենք 50 գրամ բուսայուղ, լավ խառնում ենք և ավելացնում ենք կեմֆիրը։ Լավ խառնելուց հետո անմիջապես ավելացնում ենք ալյուրը։ Ալյուրը ավելացնում ենք մաղելով, որպեսզի մեր խմորը թթվածինով հարուստ լինի։ Ավելացնում ենք 350 գրամ ալյուր։ Ալյուրը շատ չարաշահեք, հարգելիներս, կնայեք խմորի զանգվածին, եթե շատ ջրիկ եղավ, մի փոքր ալյուր կավելացնեք, եթե ոչ, կարիք չկա ավելացնելու։ Խնդրեմ սիրելիներս, մեր խմորը արդեն պատրաստ է, վերցնում ենք 1 նարինջ և անց ենք կացնում քերիչով, մեզ հարկավոր է նարինջի կեղևը, կեղևը զրկում ենք և կեղևը ավելացնում ենք խմորի մեջ, լավ խառնում ենք և ավելացնում ենք 100 գրամ չամիչ, կարող եք չամիչին փոխանել նաև սպիտակ շոկոլադ, դառը շոկոլադ, սև շոկոլադ, ինչպես որ դուք եք ցանկանում, ցանկությունը ձերն է, ես այսօր ավելացնում եմ չամիչ։ Վերցնում ենք կեքսի համար նախատեսված ֆորման, բուսայուղում ենք և ավելացնում ենք խմորը։ Տեղափոխում ենք ջեռոս, թխել ենք 40 ջերմաստիճանի տակ, հարգելիներս, այստեղ ուշադիր լսեք։ Ես շատ հաճախ լսել եմ ինչպես են, հա, բացատրում ինչպես կեքս թխել և ընդհանրապես չեն մանրամասնել ինչպես կարելի է ճիշտ թխել, որպեսզի կեքսը ամբողջովին թխվի, մեջը հում չմնա, հա, խմորի, որովհետև խմորի զանգվածը ինքն իրենով շատ է։ Եվ թխվելը մեզանից տևելու է 30-45 րոպե, հա, պահանջվելու է այդքան։ Հարգելիներս, միացնում ենք 40 աստիճանի տակ ջեռոցը, վերևի և ներքևի հատվածը, նույնպես հոսանքները միացնում ենք։ Թողնում ենք լավ թխվի, հենց տեսնում ենք վերին շերտը կարմրում է, անջատում ենք ջեռոցի վերին շերտը, որպեսզի մեր խմորեղենը չվառվի։ Եվ ջերմաստիճանը իջացնում ենք 130 ջերմաստիճան, թողնում ենք 15 րոպե, որպեսզի լավ թխվի մեր կեքսը։ Ստուգում ենք չոպիկով, տեսնում եք, եթե արդեն իսկ պատրաստ է, խմոր չի մնացել ներսում, հանում եք, զարդարում եք, ես զարդում եմ շաքարի փոշիով, դուք կարող եք շոկոլադով, մի խոսքով սիրելիները ցանկությունը ձերն է, ինչպես ցանկանում եք, այնպես էլ կարող եք զարդարել ձեր կեքսը, դուք ձեր կեքսը, ինչպես կարող եք, այնպես էլ զարդարեք և մատուցեք։ Հարգելիներ, շատ փափուկ է ստացվում, ինքներդ էլ տեսնում եք, ինչ նուրբ խմոր է։ Կարող եք կեմֆիրին փոխանել մածուն, եթե կեմֆիր չունեք, գիտեմ, որ պետք է այդ հարցը գրեք Աննա ջան, կարող են կեմֆիրին մածուն փոխանել, այո, իհարկե կարող եք փոխարինել սիրելիներս, կեմֆիրը մածունը գրեթե նույնն են, տարբերություն չկա։ Եվ տեսեք, խնդրեմ, գեղեցկություն, շքեղություն, կարող եք մատուցել նաև նարինջով։ Դե ինչ հարգելիներս, տեսեք ինչ ընտիր է ստացվել, պատրաստեք սիրով, գոհացեք ձեր ընտանիքի անդամներին, իսկ եթե միջև հիմա չեք միացեի մալիքին, ապա սխմեք զանգակի կոճակը, որպեսզի տեղյակի լինեք իմ համեղ բաղադրատոմսերից։ Ձեզ հետ Աննաներ, կհանդիպենք շատ շուտով, շատ համեղ բաղադրատոմսերով, միշտ նոր հանդիպում, հաջողություն ձեզ։ Եվ չմոռանամ նշեմ, եթե հավանեցիք վիդեոն, սխմեք լայք, մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքները, ես մենք սիրով ընթերցում եմ և պատասխանում, հաջողություն ձեզ։